Բարի երեկո, Ազատություն TV-ի ուղիղ եթերը լրատվական կենտրոնն է շարունակում։ Այս ծրագրի ընթացքում դիտեք փրկարարության ներաշխատողների միջոցով բացել են։ Ինչ էին փնտրում իրավապահները Արցախի ներկայացուցչության շենքում։ Արցախցի նախկին պաշտոնյաները ուղիղ կապ են տեսնում իրավապահների այսօրվա ակտիվացման եւ վերադարձի իրավունքին վերաբերող երեկվա լսումների միջև։ Հետապնդումները ակտիվ են եղել, ուղղակի երեկվա լսումները խորհրդարանական լրացուցիչ առիթ են եղել։ Կստացի, որ մենք քմահաճույքի համար ուղղակի փոխում ենք սահմանադրությունը։ Վարչապետը եւ հայտարարում է սահմանադրությունը փոխելու Բաքվի մտահոգությունները հիմնավոր չեն եւ սահմանադրության նախաբանի անկախության հռչակագրին հղումը հանելը դուրս չի գալիս իշխանության օրակարգից։ Արդյոք սա ունի հանրային ընկալում այս պահին ոչ, դրա համար էլ եթե ունենար, Փաշինյանը վաղը կանցկացներ այդ հանրաքվե։ Կաթողիկոսի հեռացումը պահանջող հոգևորականի խոսքով վարչապետը պատրաստ է հանդիպել կաթողիկոսին, քննարկելու նրա հեռացման հարցը։ Միակ ուղին այս ամբողջի լուծման վեհապար հայրապետի հանդիպումն է Հայաստանի Հանրապետության վարչապետի հետ։ Խորխորունու վերաբացված գործը դատարանում է պատվիրատուն նախկինի նման անհայտ։ Ուկրաինական դրոնների հարձակման պատճառով Նիկոլ Փաշինյանին տեղափոխող օդանավը վայրեջք է կատարել ոչ թե Մոսկվայում, այլ Պետերբուրգում։ Կիևը պատասխանել է Միացյալ Նահանգների խաղաղության պլանին։ Ժամեր շարունակ իրավապահները խուզարկել են Երևանում գտնվող Արցախի ներկայացուցչության շենքը։ Նաև հատուկ տեխնիկայի միջոցով չհրկիզվող պահարանը բացել։ Քննչական կոմիտեն այդ ընթացքում չէր հստակեցնում, ինչ քրեական գործի շրջանակներում են այսօրվա գործողությունները, ինչ են մասնավորապես փնտրում մի վայրում, որտեղ պարբերաբար հավաքվում են Արցախի նախկին իշխանության բարձրաստիճանները։ Տեղեկատվության միակ աղբյուրը արցախցիներն էին։ Ձերբակալվածների մասին տեղեկություններ չկան։ Արցախի նախկին պաշտոնյաները նաև չեն բացառել, որ իրավապահների այսօրվա ակտիվությունն անմիջական կապ ունի նույն շենքում 3 անցկացված լսումների հետ, որտեղ արցախցիները կրկին վերահաստատեցին չեն պատրաստվում հրաժարվել Լեռնային Ղարաբաղ հավաքական վերադարձի իրենց իրավունքից։ Քննչական կոմիտեն այսօր խուզարկություն է կատարել փրկարարծառայողների աշխատանքը, փրկարարծառայողների ներգրավել այս աշխատանքին, որպեսզի ջարդի սեյֆը եւ տեղից դուրս բերի ազատ Արցախ թերթը։ Երևանում Արցախի ներկայացությունում 5 ժամ ընթացող խուզարկության հետքերն է ցույց տալիս փաստաբան Ռոման Երիցյանը, ինչ էին այստեղ կեսօրից փնտրում քննիչները։ Քննչական կոմիտեն առայժմ չի պարզաբանում։ Փաստաբանն էլ շատ փաղագծեր չբացեց, հայտնելով միայն, որ կոտրված չհրկիզված պահարանից դուրս բերված ազատ Արցախ թերթն ու դատարկ թղթապանակները շենքում են թողել, արգրավել են համակարգիչները։ Մնացածը ինչ արգրավել են, ես կարծում եմ դրանք վարույթի համար որևէ էական նշանակություն ունենալ չեն կարող։ Քրեական վարույթը, որի շրջանակներում իրականացվում էր խուզարկությունը, ըստ փաստաբան Ռոման Երիցյանի նախաձեռնվել է 2025 թվականի հունիսին եւ կապված է ենթադրյալ տնտեսական հանցագործության հետ։ Բայց Երիցյանը ավելի քան վստահ է, սա քաղաքական հետապնդման եւ արշավի շարունակություն է։ Պատահական էր արդյոք, որ 3 հենց այս շենքում լսումներ էին հրավիրել, որի ժամանակ էլ արցախցիները հայտարարեցին. Լեռնային Ղարաբաղ հավաքական վերադարձի իրենց իրավունքից հրաժարվել չեն պատրաստվում։ Հետապնդումները ակտիվ են եղել, ուղղակի երեկվա լսումները խորհրդարանական լրացուցիչ առիթ են եղել, որ պետք է նոր խուզարկություններ դնել։ Մեզ համար ակնհայտ էր սկզբանե, ամեն ինչը կապված էր երեկվա լսումների հետ։ Սա այն մեսիջներն է, որոնք որ մենք ստանում ենք Հայաստանի իշխանություններից, չեն բացառում, որ հետագայում այդ ամենը շարունակական բնույթ կկրի։ Արցախի պետական ինստիտուտները հանգիստ չեն տալիս Հայաստանի իշխանություններին։ Արցախի նախկին օմբուդսմեն Արտակ Բեգլարյանն ու պետնախարարի պարտականությունները կատարող Նժդեհ Իսկանդարյանը պնդում են այսօրվա խուզարկության հիմքը քաղաքական է։ Գործը սակայն, ինչպես փաստաբան Երիցյանը նշեց, տնտեսական հիմքով է հարուցվել։ Հունիսից մինչև հիմա քրեական վարույթի շրջանակում Երիցյանի տեղեկություններով հարցաքննվել է Արչինբանկ ընկերության տնօրենը։ Խոսքը վերաբերում է կոնկրետ իրավաբանական անձի եւ Հայաստանում գործող բանկի միջև կնքված բանկային պայմանագրի շրջանակներում Արցախի ներդրումային հիմնադրամի կողմից ցեսիայի պայմանագիր կնքելու հետ
Սեսիայի պայմանագիրի կնքվել է Հայաստանի Հանրապետության կառավարության եւ Արցախի Հանրապետության կառավարության որոշման շրջանակներում։ Այսինքն այստեղ բացահայտ հանցագործության տարեր ուսումնասիրելով դատարանի որոշումը խուզարկության անձամբ ես չեմ արձանագրում եւ չեմ հասկանում առհասարակ 2021 թվականին տեղի ունեցած իրադարձությունը ինչ կապ ունի Արցախի Հանրապետության ներկայացության մշտական տեղակայման վայրի հետ։ Ով է իրավաբանական անձը փաստաբանը հրաժարվեց նշել, սակայն խոսքում ակնարկեց դատարանը իր որոշման հիմքում դրել է կալանավորված միլիարդատեր Սամվել Կարապետյանի նկատմամբ իրականացվող քրեական հետապնդումը եւ վերջինիս կողմից նախաքննության ընթացքում տված ցուցմունքը։ Փաստաբանը հրաժարվեց մանրամասնել ինչ ցուցմունքի մասին է խոսքը։ Ակնարկեց միայն, որ այսօրվա խուզարկությունը կարող է օգտագործվել այլ նպատակով։ Ոչ միայն հնարավոր է նոր վարույթներ տեսնենք, այլ նաև հնարավոր է, որ սրանք ներկայացնեն որպես ճակերտավոր իրավական գործողություններ, որոնք իրականացում են այլ քաղաքական հետապնդումների համատեքստում։ Որ քաղաքական հետապնդումների համար դուք այսօր Սամվել Կարապետյանի անունն եք նշել։ Արդյոք այդ դրա մասին է խոսքը։ Այս պայդրությամբ ես կրկնում եմ, գրավոր զգուշացվել եմ նախաքննական ինձ հայտնի դարձած տվյալները չհրապարակելու մասին։ Արդեն այդ բովանդակությամբ հայտարարությունները ես կատարել եմ։ Ինչ վարույթի շրջանակներում, ինչ փաստական տվյալների հիմք ընդունելով է դատարանը կայացրել նման որոշում եւ ինչ վարույթի շրջանակներում են փորձել այս ամեն ինչը օգտագործել։ Փորձել, բայց այդ փորձը չի հաջողվել։ Սամվել Կարապետյանն է ինչ որ բան ասել։ Ոչ, այդ ընդհանրապես դա բացառեք, Սամվել Կարապետյանի մասով օրինակ կարող էին այստեղ գալ եւ փնտրել, չգիտեմ, Ստեփանակերտի այդ հանրապետական հիվանդանոցի համար ինչ գործողություններ է ինքը ձեռնարկել, ինչպիսի գործողություններով է օժանդակված եղել այդ ամենը եւ ինչու է նա այդ ամենը արել արցախցիների համար։ Սամվել Կարապետյանի վերաբերյալ բացի բարեգործական փաստաթղթերից ոչ մի բարեգործական գործողություններին վերաբերելի փաստաթղթերից ոչինչ այստեղից չեն կարող գտնել։ Այնուամենայնիվ հիմքում ի թիվս այլոց դրված է նաեւ այդ հանգամանքը, ես դա եմ ասել։ Հիմա դրանից ըստ իս կարելի է հետեւություն կատարել, որ փորձել են նաեւ այստեղից ինչ որ, չգիտեմ, այնպիսի բան հայտնաբերել, որ կարող են օգտագործել այդ վարույթի շրջանակներում։ Սա մեկ եւ երկրորդ երեկվա խորհրդարանական լսումների ընթացքում լուսաբանված այդ տեղեկությունները կամ հայտարարությունները, որոնք կատարվել են մեր ներկայացուցիչների կողմից, ավելի քան ակնհայտ է, որ դուրեկան չէին Հայաստանի Հանրապետությունում ներկայումս իշխանություն զբաղեցնող։ Խուզարկության նախորդ օրը, երբ Լեռնային Ղարաբաղի ներկայացությունում բարձրացնում էին վերադարձի հարցը, Գերմանիայում վարչապետ Փաշինյանը վտանգավոր թեմա անվանեց սա։ Ավելին Փաշինյանը Ադրբեջանին առաջարկեց զուգահեռաբար փակել Լեռնային Ղարաբաղի հայերի վերադարձի եւ այսպես կոչված արևմտյան Ադրբեջանի թեմաները։ Ասել եմ, որ այդ վերադարձի թեման շատ վտանգավոր թեմա է։ Ընդդիմադիր պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Տիգրան Աբրահամյանը, որ այսօր եւս Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչներ շտապել խուզարկության լուրը ստանալուն պես վստահ է, այս իրադարձությունները ունեն հստակ պատճառահետևանքային կապ։ Եվ այս գործողությունները ամբողջությամբ տեղավորում են այդ ապօրինի վարքագծի մեջ։ Անկախ նրանից, թե հետագայում քննչական կոմիտեին կամ տարբեր պաշտոնյաներ ինչ կհնչեցնեն, շատ ակնհայտ փաստ է, որ այսօր բոլորիս աչքի առաջ է։ 5 ժամ խուզարկությունից հետո ձերբակալվածների մասին տեղեկություն չկա։ Փաստաբանը իրավական հիմքեր չի տեսնում, սակայն հետագա ավելի կորտ զարգացումներն էլ չի բացառում։ Հայաստանի վարչապետը Գերմանիայից փակեց արցախցիների հավաքական վերադարձի թեման։ Այս հայտարարությունն անմիջապես հետևեց Արցախի ներկայացուցչության քննարկումներին, նրանց վերադարձի պատկերացումները Հայաստանի վարչապետը կրկնեց իրատեսական չի համարում։ Ադրբեջանին էլ առաջարկեց զուգահեռաբար փակել Ղարաբաղի հայերի վերադարձի եւ այսպես կոչված արևմտյան Ադրբեջանի թեմաները։ Քաղաքագետ Տիգրան Գրիգորյանը Ազատության հետ զրույցում Փաշինյանի առաջարկը ժամանակավրեպ է համարել, ինչու պետք է Ադրբեջանը համաձայնի, եթե հնարավոր բոլոր զիջումները ըստ նրա արդեն արված են։ Փաշինյանը երեկ Գերմանիայի հայ համայնքի հետ հանդիպման ընթացքում նշել է, որ ակնկալում են ադրբեջանցիների հետ բանակցություններ այս հարցում, ինչպես նաև ճանապարհային քարտեզի պատրաստում, որպեսզի զուգահեռաբար կողմերը հրաժարվեն այս երկու օրակարգից։ Մի կողմ թողնենք այն հանգամանքը, որ Ադրբեջանի, այսպես կոչված արևմտյան Ադրբեջանի օրակարգի հետ սխալ է Լեռնային Ղարաբաղի փախստականների հարցը մի հարցության մեջ դնել։ Վերջի վերջո գոյություն ունեն 100,000 հայեր, որոնք հենց Ադրբեջանի տարածքից են տեղահանվել, խոսքը Լեռնային Ղարաբաղից դուրս գտնվող հատվածի մասին է, Բաքվից, Սումգայիթից, այլ քաղաքներից։ Բայց այստեղ տրամաբանական գլխավոր խնդիրը այն է, որ ինչու Ադրբեջանը պետք է քեզ հետ ինչ որ հարցով բանակցի, եթե դու մեծ հաշվով արդեն իսկ կատարել ես իր
բոլոր պահանջները եւ հնարավոր զիջումների այդ բանակցությունների ընթացքում։ Այսինքն, եթե դու նախորոք արդեն հայտարարել ես, որ դա քո կառավարության օրակարգի մաս չէ, ավելին ակտիվ ջանքեր ես գործադրում, որպեսզի այլ դերակատարներ դրա մասին չխոսեն, տեսնում ենք նաև այսօր օրինակ Արցախի ներկայացնում իրականացվող գործողությունները, ադրբեջանական կողմը պարզապես որևէ շարժառիթ չի ունենալու ու վստահաբար չկան այդպիսի շարժառիթներ, գնալ ինչ-որ զիջումների այս հարցում։ Մենք տեսանք, որ Փաշինյանի այս հայտարարությունների ֆոնին վերջին ամիսների Ադրբեջանում այս օրակարգը, այս պատումը շատ ակտիվ էր պահվում։ Նույնիսկ նախագահ Ալիևն էր ամենաբարձր մակարդակով խոսում ադրբեջանցիների վերադարձի անհրաժեշտության մասին, եւ սա ցույց է տալիս, որ նույնիսկ բանակցային մինիմալ կարողություններ չկան, որպեսզի եթե որոշել են փակել այս հարցը արդեն պաշտոնապես, առնվազն հասնել նրան, որպեսզի ադրբեջանական կողմը եւս ակնհայտ տարածքային պահանջներ պարունակող խոսույթներ Հայաստանի նկատմամբ չօգտագործի։ Գերմանիայից վարչապետի արած եւս մեկ հայտարարության մասին, որը սահմանադրությունից անկախության հռչակագիրը հանելուն է վերաբերում։ Փաշինյանը Բաքվի մտահոգությունները 3 անհիմն է համարել։ Ընդդիմադիրները կարծում են Բաքվի եւ Փաշինյանի օրակարգը իրականում նույնն է։ Վարչապետը փորձում է տարանջատում մտցնել, ընդունում է չտապալելու համար։ Հիշեցնում են նոր սահմանադրության հանրաքվե նախաձեռնած Փաշինյանը նախորոք իր կարծիքը արդեն հայտնել է Ադրբեջանին անհանգստացնող անկախության հռչակագրին հղումը նոր սահմանադրության տեքստում չպետք է լինի։ Սահմանադրությունը փոխելու Բաքվի մտահոգությունները անհիմն են եւ այդ հարցով ժողովրդին դիմելու լեգիտիմություն իշխանությունը չունի։ Այլապես կստացվի դա անում են Ադրբեջանի քմահաճույքով։ Գերմանիայից ընթացքում հայտարարել է Հայաստանի վարչապետը։ Նիկոլ Փաշինյանը պարզաբանել է ասածը։ Որտեղ Հայաստանի ժողովուրդը ինձ կասի, որ 2024 թվականի սեպտեմբերին մեր սահմանադրական դատարանը որոշում է կայացրել, որ Ալմատի հռչակագիրը, որը հիշատակված է իդեպ խաղաղության համաձայնագրի նախաբանում, համապատասխանում է մեր սահմանադրությանը, հետևաբար ինչի փոխենք մեր սահմանադրությունը, կստացվի, որ մենք քմահաճույքի համար ուղղակի փոխում ենք սահմանադրությունը, իսկ քմահաճույքը, բա որ դրանից հետո երկրորդ քմահաճույքը ի հայտ եկավ, բա որ դրանից հետո երրորդ քմահաճույքը ի հայտ եկավ, ու չորրորդ ու այդպես շարունակ ինչ ենք անելու։ Սահմանադրության նախաբանից անկախության հռչակագրին հղումը հանելը խաղաղության համաձայնագրի ստորագրման Բաքվի գլխավոր նախապայմանն է։ Սա վարչապետին Գերմանիա այցի ընթացքում հիշեցրել է նաև այդ երկրում Ադրբեջանի դեսպանը։ Վերջին խոչընդոտին սահմանադրությանը մենք հույս ունենք, որ դա էլ կվերացվի։ Նիկոլ Փաշինյանը թե այդ քննարկմանը, թե ավելի ուշ լրագրողների հետ զրույցում դարձյալ ներկայացրել է Երևանի պաշտոնական դիրքորոշումը, հղում անելով սահմանադրական դատարանի որոշմանը, ինչպես նաև հայ-ադրբեջանական խաղաղության համաձայնագրին։ Հայաստանը ուզենայել չի կարա տարածքային պահանջներ ունենա Ադրբեջանից։ Ինչու՞։ Որովհետև այդ համաձայնագրի առաջին հոդվածում, որ արդեն հրապարակային փաստաթուղթ է, գրված է, որ ելնելով այն իրողությունից, որ խորհրդային միության հանրապետությունների ադմինիստրատիվ սահմանները դարձել են պետական սահմաններ, կողմերը ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը եւ քաղաքական անկախությունը։ Սրան զուգահեռ վարչապետը արդեն հայտարարել է խորհրդարանական ընտրություններից հետո նոր սահմանադրության ընդունման հանրաքվե են անցկացնելու։ Ամիսներ առաջ նաև ասել է անկախության հռչակագիրն էլ իր կարծիքով պետք է հանվի մայր օրենքից։ Եթե իշխանության համար հստակ է, որ սահմանադրության նախաբանից անկախության հռչակագրին հղումը հանելը Բաքվի քմահաճույքն է, այդ դեպքում ինչու Նիկոլ Փաշինյան ինքն այդ օրակարգից չի հրաժարվում։ Արդարադատության նախարարը բացատրեց։ Նոր սահմանադրության նախաբանը պետք է համահունչ լինի սահմանադրության տեքստին եւ այն ուղղությանը, որը որդեգրելու է Հայաստանի Հանրապետությունը առաջիկա տարիների ընթացքում դա կարող է։ Կարծում եք անկախության հռչակագիրը խնդիր կարող է առաջացնել այս իրավիճակում։ Ես չեմ հայտնում դեռևս հրապարակային իմ կարծիքը, բայց մի քանի անգամ առիթ ունեցել եմ խոսելու այն մասին, որ Հայաստանի Հանրապետության խաղաղությունը վտանգող կամ կասկածի տակ դնող առնվազն ձևակերպումներ, կարծում եմ, որ ավելի ճիշտ է, որ չլինեն առհասարակ մեր օրենսդրական դաշտում
Թե ինչով է անկախության հռչակագիրը խաղաղության օրակարգին վնասում, Սրփուի Գալյանը չհստակեցրեց։ Ասաց, նախ կսպասի այդ հարցով սահմանադրական փոփոխությունների խորհրդի դիրքորոշմանը։ Նա նաև չասաց, համաձայն է վարչապետի հետ, թե անկախության հռչակագիրը հակապետական փաստաթուղթ է։ Կրկնում եմ, որ իմ կարծիքը հրապարակային կհայտնեմ, երբ որ խորհուրդը ունենա համապատասխան քննարկումներ եւ մոտավոր ասել եմ, որ մարտ ամսին տեքստը պատրաստ կլինի, այդ թվում եւ նախաբանը։ Ընդդիմության գնահատմամբ իշխանությանը չի հաջողվում հանրությանը համոզել, որ նոր սահմանադրության ընդունումը կապ չունի Բաքվի պահանջի հետ։ Պատգամավոր Քրիստինե Վարդանյանն ասում է, Նիկոլ Փաշինյանը տարբեր մեկնաբանություններով առաջիկայում փորձելու է մարդկանց հակառակը համոզել, որպեսզի սպասվող հանրաքվեն չտապալվի։ Ալիևի պահանջը դարձել է Փաշինյանի նախընտրական ծրագիր եւ ներքին առաջարկ ժողովրդին։ Դա է տեղի ունեցել։ Փաշինյանը առաջարկում է լուծարել երրորդ հանրապետությունը, ոչնչացնել, որպիսի դա է միակ ձևը ունենալու նոր սահմանադրություն, որը Ալիևի պահանջածն է։ Էս է առաջարկում, սրա փաթեթավորումը տարբեր է, բայց մարդկանց է առաջարկում։ Արդյոք սա ունի հանրային ընկալում, այս պահին ոչ, դրա համար էլ, եթե ունենար, Փաշինյանը վաղը կանցկացներ այդ հանրաքվեն։ Ինքը գիտի, որ չունի, դրա համար չի անցկացնում, բայց չի հրաժարվում իր այդ ստանձնած պարտավորությունից։ Չնայած նոր սահմանադրության նախագիծը մինչ օրս հանրությանը չի ներկայացվել, վարչապետը երեկ դարձյալ համոզմունք հայտնեց։ Ժողովուրդը նոր սահմանադրությանը կողմ է քվեարկելու։ Արժի գնալ եւ այդ փոփոխությունը անել։ Այլ թեմաների մասին Ազատությունը այսօր զրուցել է վեհափառի հեռացման իշխանության պլանը ողջունող Բալթյան երկրների թեմի առաջնորդի հետ։ Մինչ վարչապետի հետ նույն սեղանի շուրջ կնստեր, arczepiskopos Միրզախանյանը բացառում էր կաթողիկոսի հեռացումը։ Այսօր անհնար է համարել, որ Գարեգին երկրորդը հետապնդվի, բայց որ կգնա արդեն վստահ էր։ Ամենայն հայոց կաթողիկոսը չի կալանավորվի, կհեռանա գահից, համոզված է Վազգեն arczepiskopos Միրզախանյանը։ Բալթյան երկրների թեմի առաջնորդը Փաշինյանի ձեռքը սեղմած, ապա վեհափառին սրբապղծության հովանավոր համարած միաբաններից է։ Միակ ուղին այս ամբողջի լուծման վեհափառ հայրապետի հանդիպումն է Հայաստանի Հանրապետության վարչապետի հետ եւ քննարկելու վեհափառ տիրոջ հանգստի կոչվելու պայմանները, տարբեր հարցեր։ Վարչապետն ինքն է եպիսկոպոսների հետ հանդիպման ժամանակ ասել, որ պատրաստ է հանդիպել։ Այս պահին ոչ մի նշան չկա, որ վեհափառն ու վարչապետը կնստեն նույն սեղանի շուրջ։ Նախորդ շաբաթվա վերջին կաթողիկոսը հայտարարել էր, շարունակելու է առաքելությունը նույն նվիրումով։ Այդ հանգստի կոչվելու մեջ ինչ են վատ բան տեսնում։ Ինչ են տեսնում։ Վազգեն Սրբազանը լուսավորչի օձնեցու գահից հեռացած կաթողիկոսների օրինակներն է վկայակոչում։ Նրա տպավորությամբ արդեն ուշ է, որ վարչապետն ու կաթողիկոսը հավաքվեն այլ հարց քննարկելու, քան գահը թողնելն է։ Ըստ arczepiskopos-ի այդպիսի հնարավորություն կար ամռանը։ Վեհափառի մոտ տեսնում էինք պատրաստակամություն, բայց հետո հանկարծ դա փոխվում էր։ Նա ուղիղ մեզ չի ասել, որ պատրաստակամ է, բայց տեսնում էինք, որ կարծեք թե պատրաստակամություն կար, բայց չգիտեմ ինչու փոխվում էր։ Չի կասկածում, որոշ ուժերի ազդեցության տակ է փոխվում վեհափառի տրամադրությունը, եւ այդ ուժերը ըստ նրա այսօր էլ խանգարում են։ Ըստ Սրբազանի հայաստանյան ընդդիմությունն ու Ռուսաստանն են, որ վեհափառը նրա թեմի առաջնորդ եղբայրը այլ երկրների շահերն են առաջ մղում, Փաշինյանը բազմիցս է հայտարարել, սակայն մինչև այժմ ոչ մի փաստ չի հրապարակվել, քրեական որևէ գործընթացի մասին հայտնի չէ։ Ձեզ փաստեր ներկայացվել են։ Կարելի է ստեղից լռեմ։ Չէ, Սրբազան, ասեք։ Ես կարող եմ ասել, որ այո։ Փաստեր են ներկայացվել։ Այո։ Վեհափառի թե եղբոր հետ կապված։ Եղբոր հետ կապված։ Կաթողիկոսն էլ է այլ երկրի շահեր սպասարկում, Վազգեն Սրբազանը չի կասկածում, բայց ապացույցներ էլ չի ներկայացնում։ Նրա համար օրինակ է Արցախի թեման։ Գործող կառավարությունը ունի միանշանակ իր պատասխանատվությունը, դա անբեկանելի է։ Բայց մենք չբարձրացնենք նաև հարցը խաղաղապահների ներկայության պետ ինչ եղավ։ Ինչու մեր ժողովուրդը լքեց Արցախ, ինչու կորցրեցինք վերջնական։ Ամեն ինչը կառավարության վրա գցելով կլինի։
Բա ուր է ճշմարտությունը, հարցնում է Գարեգին երկրորդի ձեռամբ եպիսկոպոս Օծված ու նրա կոնդակով արքությամբ պատիվ ստացած Վազգեն arczepiskopոսը։ Իսկ ինչպես է նա վերաբերվում այն փաստերին, որ վեհարանն ազատելու վարչապետի օպերացիային ածականներն են միանում, համոզում քահանաներին, որ վեհափառի անունը շրջանցեն պատարագի ժամանակ։ Ինչու են իրավապահներն օգնում կարգալույց քահանային գրավված պահել հովանավանքը, հսկում 7 վերքի 3 մուտքերը։ Այդ ուժայինները թշնամի չեն, ասում է Վազգեն Սրբազանը։ Ոչ մի հոգևորականի վրա իրավունք չունի ոչ ոք ճնշումներ գործադրելու, բայց կա այստեղ մի ուրիշ բան։ Սա մեր երկիրն է։ Մեր հոգևոր սպասավորների բազմաթիվ մարդկանց մեջ ներդրել են, որ թշնամի են իրենք։ Դուք հասկանում եք ինչի ենք հասել։ Մեր իշխանությունը, որ մեր 700,000 ժողովուրդը ընտրել է, այդ մարդկանց նկատմամբ թշնամական վերաբերմունք են ձևավորել եւ Հայաստանում, եւ Հայաստանից դուրս։ Գյումրու եկեղեցում Գարեգին երկրորդ կաթողիկոսին բարձրաձայն հիշատակողին իրավապահներն ուժով դուրս են հանում, իսկ նույն եկեղեցում նույն պահին Կտրիչ Ներսիսյան ձայնողը շարունակում է ձայնել։ Ինչու։ Ես այդ հարցի պատասխանը չունեմ, որովհետեւ այս ամբողջ այս իրավիճակի մեջ պիտի նստենք։ Ես ոչ ուզում եմ այս կողմին քննադատել, ոչ էլ մյուս կողմին գովաբանել։ Վազգեն arczepiskopոսը կարծում է տխուր իրավիճակի հետևանքներ են այս ամենը։ Հայաստանի վարչապետը եկեղեցու դեմ պայքար չի մղում, եկեղեցականներին չի ճնշում, ինքը խորը հավատացյալ է։ Կյանքից մեջ չի կարող երազել նույնիսկ, որ Հայաստանի ղեկավարությունը կարող է մի օր ծունկի գալ, ապաշխարել, հաղորդվել, մասնակցել պատարագին ու մեզ հետ խոսել հավատացյալ մարդու, քրիստոնյա մարդու տեսանկյունից։ Ոչ մի քննարկում չկա վեհափառ հայրապետի հեռացման հետ կապված։ Վեհափառի հրաժարականը պահանջելուց 20 օր առաջ arczepiskopos Միրզախանյանն ազատության հետ զրույցում ասում էր մեր վեհափառն է, իր հետ քննարկում ենք ամեն բան, ինչ փոխվեց։ Մենք ստիպված ենք եղել այս քայլը կատարելու, մենք վեհափառի կողքին միշտ ենք եղել, մեր Էջմիածնի կողքին կանք եւ կանոնականության մեջ ենք, բայց մենք այո, մենք այսօր էլ ենք իր կողքին, մենք իր գործերի կողքին չենք։ Մայրաթորը 56 եպիսկոպոս ունի, Վազգեն Սրբազանը վստահ է նրանցից շատերն են վեհափառի հեռացման կողմնակից, ուղղակի դեռ լուռ են։ Կեսից ավելին եւ մի բան էլ ավել։ Հույս ունի ի վերջո վեհափառը եպիսկոպոսական ժողով կհրավիրի, այդտեղ էլ կստիպեն նրան հեռանալ։ Եկեղեցու իշխանները եպիսկոպոսներն են։ Եթե եպիսկոպոսները միանում են եւ հիմնավոր կերպով ամենայն հայոց կաթողիկոսի արչեւ դնում են խնդիրները, ինքը այլևս չի կարող շարունակել։ Բայց դա գրված չի որևէ։ Ցավոք գրված չի, հստակություն չկա։ Իսկ եթե չհեռանա, ում հետ կաշխատի, բացատրում է arczepiskopոսը։ Գուցե նոր եպիսկոպոսներ կոծվեն, նրանք օծումից գոնե անմիջապես հետո չեն պահանջի վեհափառի հեռացումը։ Չի լինի ըստ Վազգեն Սրբազանի, որովհետև ասում է, թեմերի առաջնորդները իրենց թեմերին տիրապետում են, բաժանումներ չկան։ Վարչապետի ճանապարհային քարտեզն ու Վազգեն Սրբազանինը նույնն է։ Կգնա վեհափառը, հետո տեղապահ կընտրվի։ Ինքը ոչ, դա բացառվում է։ Եպիսկոպոսած դասից մի ավակ միաբան կլինի տեղապահը, եթե վեհափառը գնա։ Գարեգին երկրորդի հեռացման հարցում վարչապետի կարծիքը կիսող հոգևորականներից ամենակննարկվողը Արարատյան թեմի առաջնորդ Նավասարդ arczepiskopos Կճոյանն է։ Փաշինյանի կառավարությունը նրա կասկածելի ֆինանսական գործարքների մասին հրապարակումներից անդին էր գնացել։ Ապօրինի գույքի բռնագանձման հարցով դիմում կար դատարանում։ Պարզվում է դատարանը մերժել է այն, բայց քանի դեռ Կճոյանը վարչապետի կողքին չէր, Փաշինյանը այդ հայցից չէր խոսում, այլ Կճոյանի այդքան քննարկված Բենթլիից։ Իսկ հիմա նրա ենթակաները հենց մերժված դատական հայցին են հղում, որին ի դեպ ի տարբերություն ապօրինի գույքի բռնագանձման այլ հնչեղ գործերի հնարավոր չէ ծանոթանալ։ Ինչ հիմքով է դատարանը մերժել Նավասարդ arczepiskopos Կճոյանի ապօրինի գույքի բռնագանձման հայցը, որ ներկայացրել էր գլխավոր դատախազությունը, գաղտնի են պահում։ Դատալեքսում այս տեղեկատվությունը փակ է։ Հակակոռուպցիոն դատարանից հրաժարվեցին որոշումը ազատությանը փոխանցել կամ հիմքերը հրապարակել։ Այո, վարույթ ունեցել ենք, ժամանակին ներկայացվել է հայցը դատարան եւ եթե չեմ սխալվում, հայցելումը մերժվել էր դատարանի կողմից։
Չեմ հիշում պատճառաբանությունը։ Նավասարդ Կճոյանի ապօրինի գույքի վերաբերյալ հայցը մերժվել է անցած տարի։ Դատախազությունն էլ, որ որոշումները բողոքարկում է մինչև վերինատյան, այս դեպքում քայլ չի արել, չի բողոքարկել։ Ինչու դատախազությունը հիմնավոր է համարել մերժման հիմքերը։ Արդարադատության նախարար Սրփուհի Գալյանը, որ այդ ժամանակ գլխավոր դատախազի տեղակալն էր, նույնպես պատճառներից չի խոսում։ Ես եթե չեմ սխալվում, մենք չենք բողոքարկել։ Ինչու՞։ Հետևությունները։ Երբեր դատարանը երբեր Չեմ հիշի, բայց եթե պատասխանում եմ այդ հարցին, վստահաբար այն ժամանակ էր, երբ ես դեռ նախարարությունում չէի։ Դատարանի մամուլի խոսնակն Ազատության հետ զրույցում ասաց, գործը քննել են դրըմփակ նիստում։ Այդ պատճառով էլ բովանդակությունը չեն հրապարակում։ Կողմերն են պահանջել, ինչու է որոշվել Արարատյան թեմի առաջնորդին առնչվող հայցը փակ քննել, երբ ապօրինի գույքի բռնագանձման մյուս հայցերը քննում են դրըմբաց, որոշումներն էլ հրապարակում։ Խոսնակը պատճառը չնշեց։ Բայց չհասկացա, հոգևորականը Bentley ունենա, 3 հատ կնիկ ունենա, 1000 ներողություն ես բառի համար, այդ իրան տնկալումն է։ Ասենք 4 հատ սիրուհի ունենա, ամեն բանում երկրում մի հատ երեխա ունենա, չգիտեմ ոսկեղեններ ունենա, ինչ ասես ունենա, ով ոչ մեկին հաշվետվություն չտա, խելագար եք դուք։ Նախկին իշխանություններին փոխկապակցված հոգևորականը, որ հանրությանը հայտնի էր իր Bentley-ով, միացել է Մայրաթորի դեմ Փաշինյանի պայքարին ու վարչապետն էլ հրապարակային կասկածներ չի հայտնել նրա գույքին առնչվող հայցի ընթացքով։ Հրապարակային հաշվետվություն դատարանից ու դատախազությունից չի պահանջել։ Իրավապաշտպան Նինա Կարապետյանցը կասկածներ ունի, որ գուցե գործը ընթացք չի ստացել եկեղեցու դեմ վարչապետի արշավին միանալու համաձայնությունը ստանալու պայմանով։ Ինչն է եղել պատճառը, որ գործը դատարանը մերժել է, այդ մեկ, եւ երկրորդը, իսկ ինչու դատախազությունը չի բողոքարկել, որովհետեւ դատախազությունը ապրում է մոլուցքով բողոքարկել ամեն ինչ, անգամ ամենահիմնավոր դատական ակտերը դատախազությունը մի այլ նկարագրության, մի այլ տեսակի մոլուցքով բողոքարկում է միջև վճռաբեկ դատարան։ Եվ այո, այստեղ լուրջ կասկածներ կան, արդյոք դրա տակ չկա պայմանավորվածություն։ Գուցե եւ այս նպատակին, համաձայնության հասնելու հերահար նպատակ կար այսօր նրա համաձայնությունը ստանալու ինչ որ process-ներին մասնակից դառնալու, գուցե այլ խնդիրներ կան, սա իհարկե հիմա հնարավոր չի ստանալ հստակ պատասխանը, բայց բոլոր հիմքերը կան հիմնավոր կասկածի համար, որ այստեղ եղել է նաև կոռուպցիոն ռիսկ։ Քրեական գործերն ու կասկածները, ինչպես նախկինում, այնպես էլ հիմա քաղաքական նպատակահարմարությամբ են ընթացք ստանում, պնդում է նժար սահմանադրական շարժման հիմնադիր Նինա Կարապետյանցը։ Եկեղեցու դեմ Փաշինյանի նպատակներին միացած հոգևորականների մասին Փաշինյանի ու նրա թիմակիցների փոխված ռետրաբանությունն էլ այդ մասին են վկայում։ Յուրայիներին ոչինչ, շեշտում է իրավապաշտպանը։ Իշխանությունների լռությունը կամ իշխանական ներկայացուցիչների հատկապես նրանց, ովքեր ժամանակին հստակ թիրախավորում էին, անշուշտ իրենց լռությունը, իրենց խոսքի փոփոխությունը հուշում է նաև, որ իրենք այդքան էլ բաց չեն վերաբերվում նրան, որ քրեական գործերը ինչ որ մարդկանց վերաբերյալ կարող են այսպիսի ավարտ ունենալ։ Արարատյան թեմի առաջնորդը հայտնի օֆշորային գործով էլ է արդարացվել։ Բարձրաստիճան հոգևորականը մեղադրվում էր առանձնապես խոշոր չափով խարդախության ու փողերի լվացման համար։ Այսօր էլ ֆակտորը հղում անելու իր աղբյուրներին գրել է, թե arczepiskopos Կճոյանին ամռանը մեկ այլ գործով մեղադրանք են առաջադրել, ըստ որի Արարատյան հայրապետական թեմից գումար է կանխիկացրել ու տուն գնել։ Կա արդյոք այսպիսի մեղադրանք եւ ինչ ընթացքում է այդ գործը։ Քննչական կոմիտեից չպատասխանեցին, հորդորեցին գրավոր դիմել։ Եթերում Ազատության լրատվական կենտրոնն է, մեր լուրերին կարող եք հետևել նաև Ազատության տելեգրամյան ալիքում, իսկ այս ծրագրի երկրորդ մասում առաջարկում եմ դիտել։ Խորխորունու վերաբացված գործը դատարանում է պատվիրատուն նախկինի նման անհայտ։ Ուկրաինական դրոնների հարձակման պատճառով Նիկոլ Փաշինյանին տեղափոխող օդանավը վայրեջք է կատարել ոչ թե Մոսկվայում, այլ Պետերբուրգում։ Կիևը պատասխանել է Միացյալ Նահանգների խաղաղության պլանին։ Իշխանությունը հայտարարեց, թե 27 տարի անց բացահայտվել է պաշտպանության նախկին նախարար Վահրամ Խորխորոնու սպանությունը։ Մինչ գործը դատարանում է, տեսնենք արդյոք կարելի է խոսել ամբողջական բացահայտման մասին, եթե պատվիրատուն նախկինի նման անհայտ է։
Պաշտպանության փոխնախարար Վահրամ Խորխորունու սպանության գործի քննությունը քննչական կոմիտեն ավարտել եւ անցած ամիս ուղարկել է դատարան, ու չնայած սպանությունը բացահայտելու պնդումներին, առ այսօր անհայտ է թե ովքեր են պատվիրատուները։ Երևանի Սայաթնովա եւ Չարենց փողոցների անկյունային հատվածի շենքի մուտքերից մեկի աստիճաններին այսօր սպիտակ մեխակներ էին դրված։ Նույն տեղում կեսգիշերից քիչ անց սպանվել է Հայաստանի պաշտպանության փոխնախարար Վահրամ Խորխորունին։ Հանցագործները փախուստի են դիմել։ Վահրամ Խորխորունին սպանվել էր 1998-ի դեկտեմբերին իր տան շքամուտքի դիմաց։ Ըստ քննչական կոմիտեի Սասուն Արուշանյանը եւ նրա հանցակիցը 5 կրակոց էին արձակել, որոնցից 3-ը Խորխորունու դեմքի, իսկ մյուս 2-ը կրծքավանդակի շրջանում, ինչի հետևանքով էլ վերջինս տեղում մահացել էր։ Սպանությունից հետո գործը բացահայտել իրավապահներին չէր հաջողվել։ 1998-ին գործին խառնվել էր անգամ պաշտպանության նախարարությունը, խոստանալով փոխնախարարի սպանությունը բացահայտողին $100,000 պարգևատրել։ Սպանությունից շուրջ 27 տարի անց այս տարվա հուլիսին քննչական կոմիտեն հայտարարեց, թե բացահայտել է պաշտպանության փոխնախարար Վահրամ Խորխորունու սպանությունը եւ ձերբակալել Սասուն Արուշանյանին։ Քննչական կոմիտեն սակայն չուներ գլխավոր հարցի պատասխանը, ով է սպանության պատվիրատուն եւ որոնք են պաշտպանության նախկին նախարար Վազգեն Սարգսյանի զինակցի սպանության շարժառիթները։ Այս գործով քննիչ Դավիթ Սարոյանը ամիսներ առաջ հանրայինին տված հարցազրույցում ասել էր, թե սպանության պատվիրատուին հայտնաբերելու նպատակով դատավարական եւ օպերատիվ հետախուզական միջոցառումներ են իրականացվում։ Ով է պատվիրատուն, ով է տվել այդ դոլարը։ Պատվիրատուների անունը տվեք։ Մեզ պատվիրատուի անունն է պետք։ Այս սպանողների անունը 99-ներ գիտեին։ Այն, որ Խորխորունու սպանությունը կատարողները հայտնի էին դեռ 27 տարի առաջ, Ազատության հետ զրույցում նշել էր այն ժամանակ Արցախի պաշտպանության բանակի հրամանատարի պաշտոնը զբաղեցրած Սամվել Բաբայանը, տեղեկացնելով, որ կասկածվող 3 անձինք, այդ թվում Սասուն Արուշանյանը, նույն գործի շրջանակներում ձերբակալվել էին նաև 1999-ին։ Արդյոք ամիսներ տևած նախաքննության ընթացքում քննչական կոմիտեն ի վերջո բացահայտել է Խորխորունու սպանության պատվիրատուներին, պարզվում է դեռ ոչ։ Ձեռնարկվում են միջոցառումներ պատվիրատուներին բացահայտելու ուղղությամբ։ Մինչդեռ սպանված պաշտպանության փոխնախարար Վահան Խորխորունու լիազոր ներկայացուցիչ Գրիգոր Մղդեսյանի համոզմամբ առանց պատվիրատուների բացահայտման գործի ամբողջական բացահայտման մասին խոսել չի կարելի։ Կարելի է խոսել գործի բացահայտման մասին, պարոն Մղդեսյան, եթե պատվիրատուի անունը չգիտենք, որտեվ նույն Սասուն Արուշանյանը 99 թվականին էլ էր կալանավորվել, հետո ազատ էին արձակել, գործը կարճել էին։ Կարող ենք խոսել գործի բացահայտման մասին։ Ոչ, ամբողջապես ոչ։ Իսկ ձեր համար գլխավոր հարցը այս դատավարության ընթացքում ո՞րն է, հենց պատվիրատուների բացահայտումը։ Միանշան։ Դուք դա ռեալ համարում եք։ Իհարկե։ Համաձայն դատարան ուղարկված գործի 52-ամյա Սասուն Արուշանյանը Վահրամ Խորխորունու սպանության կասկածանքով ձերբակալվել էր դեռևս 1999-ի հոկտեմբերին։ Սակայն 5 ամիս անց 2000 թվականի մարտին այն ժամանակ գլխավոր դատախազին առընթեր հատկապես կարևոր գործերով քննիչ Հակոբ Բաբայանը որոշել էր Արուշանյանին կալանքից ազատել, իսկ քրեական գործը ընդհանրապես կարճել։ Ինչ հիմքով էր քննիչը Արուշանյանին 5 ամիս կալանքի տակ պահելուց հետո գործը հանկարծակի փակել, պարզ չէ։ Սակայն 26 տարի անց սպանության այս գործը վերաբացելուց հետո քննչական կոմիտեն գործը փակած քննիչ Բաբայանի որոշումը հիմնազուրկ որակեց եւ տեղեկացրեց, որ դա եւս քննության առարկա են դարձրել։ Այդ որոշումը գնահատվում է վաղ, բավականին վաղ կայացված որոշում եւ հիմնավորվածության առումով նաեւ ինչ որ միտեղ թույլ հիմնավորված կարելի ասել հիմնազուրկ։ Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատար Սամվել Բաբայանը, որ ճանաչում էր Սասուն Արուշանյանին եւ Խորխորունու սպանության մեջ մեղադրվող մյուս 2 անձանց, Ազատության հետ զրույցում ոչ միայն պատվիրատուների բացահայտումն էր կարևորել, այլև թե ում միջնորդությամբ էր այս գործը դեռևս 2000 թվականին կարճվել։ Հետո խեն բաց թողել, ով ա եղել այդ մեծ պապան, որ կարողացել է բաց թողել, այդ դրա մասին խոսել։ Այսպիսով Սասուն Արուշանյանը, եթե առաջին անգամ 1999-ին շուրջ 5 ամիս կալանքի տակ մնալուց հետո ազատ արձակվեց, ապա երկրորդ անգամ արդեն 26 տարի անց 2025-ի հուլիսին կրկին նույն գործով ձերբակալվելուց հետո կալանքի տակ մնաց 4 ամիս։ Դատարանն անցած նոյեմբերին Արուշանյանի կալանքը փոխարինել է տնային կալանքով եւ 15 միլիոն դրամի չափով գրավով։ 53-ամյա Սասուն Արուշանյանի պաշտպան Դավիթ Դալաքյանն Ազատությանն ասաց, որ իր պաշտպանյալը Խորխորունու սպանության մեջ իրեն մեղավոր չի ճանաչում եւ պնդում է, որ որևէ առնչություն չի ունեցել նախկին փոխնախարարի հետ։ Ինչ վերաբերում է պատվիրատուներին, ապա քրեական վարույթի նյութերում նման հանգամանք չկա։ Ոչ չի ընդունում իր մեղավորությունը Սասուն Արուշանյանը,
մեղքը չի ընդունում։ Իդեպ Վահրամ Խորխորոնու սպանության գործը դատարանից դատարան է գնում։ Անցած ամիս այն ուղարկվել էր ընդհանուր իրավասության քրեական դատարան, սակայն դատավորը որոշել է, որ գործը պետք է քննվի հակակոռուպցիոն դատարանում։ Վերջինս էլ ըստ ուժողի լիազոր ներկայացուցչի որոշել է, որ գործն իր ենթակայությամբ քննվել չի կարող եւ ուղարկել է վճռաբեկ դատարան, որոշելու թե ի վերջո որ դատարանը պետք է քննի 27 տարվա վաղեմության սպանության գործը։ Գիշերը Գերմանիայից Ռուսաստան մեկնող վարչապետ Նիկոլ Փաշինյանի կառավարական օդանավը Մոսկվայի օդային տարածքի ժամանակավոր փակման պատճառով վայրեջք է կատարել ոչ թե մայրաքաղաքում, այլ Սանկտ Պետերբուրգի Պուլկովո օդանավակայանում, տեղեկացրել է վարչապետի խոսնակը։ Փաշինյանը առավոտյան է ժամանել Մոսկվա, որտեղ մասնակցել է Եվրասիական միջկառավարական խորհրդի հերթական նիստին։ Ռուսաստանի մայրաքաղաքի օդանավակայաններում սահմանափակումները պայմանավորված են եղել ուկրաինական անօդաչուների հարձակումներով։ Միայն Մոսկվայի վրա հաղորդագրությունների համաձայն 39 դրոն է խոցվել, Ռուսաստանի ռեգիոններում ընդհանրապես մոտ 300-ը։ Ու մինչ պատերազմը օդում և ցամաքում շարունակվում է, քննարկումները այն դադարեցնելու ամերիկյան միջնորդության շուրջ են։ Տեսնենք դրանք որ փուլում են այս պահին։ Մեծ Բրիտանիան, Գերմանիան եւ Ֆրանսիան ԱՄՆ-ին են ներկայացրել խաղաղության պլանի նոր տարբերակ, որում նշվում է, թե տարածքային ինչ զիջումների է պատրաստ Ուկրաինան խաղաղության հասնելու համար։ Հայտնել է Գերմանիայի կանցլերը, չմանրամասնելով, թե որ տարածքների մասին է խոսքը։ Ֆրիդրիխ Մերցը պարզաբանել է, որ երբ եվրոպացի առաջնորդները տեսակապով խոսել են Դոնալդ Թրամփի հետ, նա դեռ տեղյակ չէր դրա մասին, քանզի փաստաթուղթը դեռ չէր ուղարկվել Վաշինգտոն։ Այն ուղարկվել է ավելի ուշ։ Այդ առաջարկում գլխավոր հարցն այն է, թե տարածքային ինչ զիջումների է պատրաստ գնալ Ուկրաինան, սակայն սա այն հարցն է, որին պետք է պատասխանեն առաջին հերթին Ուկրաինայի նախագահը եւ ուկրաինացի ժողովուրդը։ Մենք սա հստակեցրինք նախագահ Թրամփին։ Մերցի խոսքով Սպիտակ տան ղեկավարին առաջարկել են ամերիկյան կողմի հետ փաստաթղթերը վերջնական տեսքի բերել շաբաթավերջին։ Եվրոպացի առաջնորդների քննարկումից հետո երեկ Դոնալդ Թրամփը հայտնել էր, որ կոշտ խոսակցություն է ունեցել նրանց հետ եւ խոստովանել, որ որոշ տարաձայնություններ կան։ ԱՄՆ նախագահն ասել է, որ եվրոպացի ղեկավարներն առաջարկել են շաբաթավերջին հանդիպում կազմակերպել Վլադիմիր Զելենսկիի մասնակցությամբ։ Սակայն Սպիտակ տան ղեկավարը նշել է, որոշում կկայացնի եվրոպացիներից պատասխան ստանալուց հետո միայն, քանզի չի ցանկանում ժամանակ վատնել։ Նրանք ցանկանում էին, որ մենք այս շաբաթավերջին հանդիպենք Եվրոպայում եւ մենք որոշում կկայացնենք կախված նրանից, թե ինչ կներկայացնեն մեզ։ Մենք չենք ուզում ժամանակ վատնել։ Թրամփը նաև ասել է, որ Ուկրաինայի նախագահը պետք է իրատեսորեն նայի իրավիճակին եւ իջեցնել, որ Ուկրաինայում պետք է նախագահական ընտրություններ անցկացվեն, ապա հավելել, որ երկրում լայնածավալ կոռուպցիա կա։ Ու մինչ Թրամփը կրկին խոսում է ընտրությունների մասին, Զելենսկին Գերագույն Ռադայի падգամավորների հետ քննարկել է այս հարցը, ապա հայտարարել, որ սպասում է նրանց առաջարկներին։ Երեկոյան ուղերձում Զելենսկին ասել է, որ թույլ չի տա որևէ շահարկում Ուկրաինայի դեմ, ու եթե Կիևի գործընկերները, այդ թվում գլխավոր գործընկեր Միացյալ Նահանգներն այդքան շատ են խոսում ռազմական դրության պայմաններում ընտրությունների անհրաժեշտության մասին, ապա Ուկրաինան պետք է պատասխանի յուրաքանչյուր հարցի եւ կասկածի։ Դա հեշտ չէ անշուշտ, բայց մեզ այս հարցում ճնշում պետք չէ։ Ես ակնկալում եմ, որ Ուկրաինայի խորհրդարանականները կներկայացնեն իրենց տեսակետը։ Անվտանգության խնդիրները կախված են գործընկերներից, առաջին հերթին Միացյալ Նահանգներից, քաղաքական եւ իրավական հարցերը Ուկրաինայի տիրույթում են։ Ուկրաինայի նախագահը նաև հայտնել է, որ ԱՄՆ-ի հետ տեսակապով քննարկել են Ուկրաինայի տնտեսական վերականգնման հարցերը, նաև խաղաղության 20 կետանոց շրջանակային համաձայնագիրը։ Զելենսկին արդյունավետ է որակել քննարկումը, որին ամերիկյան կողմից մասնակցել են ֆինանսների նախարարն ու ԱՄՆ նախագահի փեսան։ Այս ֆոնին Ռուսաստանի արտգործնախարարը հայտարարել է, որ Մոսկվան դեռ ծանոթ չէ ամերիկյան ծրագրի ընթացիկ տարբերակին եւ ցանկանում է, որ համաձայնեցվի փաստաթղթերի այնպիսի փաթեթ, որը հիմք կդառնա երկարաժամկետ եւ կայուն խաղաղության համաձայնագիր կնքելու համար։ Նաև անվտանգության երաշխիքներ կապահովի բոլոր կողմերին։ Սերգեյ Լավրովը եվրոպացի առաջնորդներին քննադատել է, պնդելով, որ նրանք նույնիսկ չեն հիշատակում ուկրաինական հակամարտության հիմնապատճառները եւ պահանջում միայն մեկ բան՝ անհապաղ դադարեցնել մարտերը, որպեսզի Ուկրաինան մի փոքր շունչ քաշի, իսկ Եվրոպան այդ ընթացքում շարունակի զինել նրանց։ Խնդրի ցանկացած լուծում պետք է վերացնի հակամարտության հիմնապատճառները, պնդել է Լավրովը։ Наши переговоры с президентом США, с его командой посвящены именно этому поиску долгосрочного урегулирования. Միացյալ Նահանգների նախագահի եւ նրա թիմի հետ մեր բանակցությունները կենտրոնացած են հենց այս ճգնաժամի արմատական պատճառները վերացնելու համար երկարաժամկետ լուծում գտնելու վրա։ Для устранения первопричин этого кризиса.
Լավրովը նաև ասել է, որ Ռուսաստան Միացյալ Նահանգների նախագահի հատուկ բանագնաց Սթիվ Ուիտկոֆի վերջին այցից հետո Ուկրաինայի շուրջ Մոսկվայի եւ Վաշինգտոնի միջև որևէ թյուրըմբռնում չկա։ Ամերիկյան Wall Street Journal-ը իր աղբյուրներին հղումով հայտնում է, որ վերջին շաբաթներին ԱՄՆ-ն մի քանի փաստաթուղթ է փոխանցել Եվրոպային, որոնցում ուրվագծվում է հետպատերազմյան շրջանում Ուկրաինայի վերականգնման եւ համաշխարհային տնտեսություն Ռուսաստանի աստիճանական վերադարձի իր տեսլականը։ Կրեմլի խոսնակը հայտարարել է, որ Ռուսաստանը բաց է օտարերկրյա ներդրումների համար։ Հայաստան վերադառնալով թվապատում 2025 լրագրողական մրցույթում մեր ռադիոկայանը 3 մրցանակ է ստացել։ Ազատություն ռադիոկայանի հայկական ծառայության ղեկավար Հեղինե Բունյացյանը հաղթող է ճանաչվել դիտակ անվանակարգում, երբ, ով եւ ինչ է բանակցել մեղրիի շուրջ ըստ պետդեպի գաղտնազերծված փաստաթղթերի նյութի համար։ Լրագրող Նարինե Ղալեչյանը հաղթող է ճանաչվել գործող անձանվանակարգում 4 տարի 1454 պարկ աղբ Հակոբ Միկոյանի պայքարը նյութի համար։ Նույն գործող անձանվանակարգում հատուկ մրցանակ է շնորհվել լրագրող Հասմիկ Սմբատյանին հունց ապրինք շարքի համար։ Թվապատում 2025 լրագրողական մրցույթը կազմակերպվում է Եվրոպական միության ֆինանսավորմամբ։ Միացյալ Նահանգների պետդեպարտամենտը գաղտնազերծել է դիվանագիտական փաստաթղթեր, որոնք վկայում են 90-ականների վերջին Հայաստանի ու Ադրբեջանի նախագահները Ռոբերտ Քոչարյանն ու Հեյդար Ալիևը համաձայնության էին եկել լուծել Ղարաբաղյան հարցը տարածքների փոխանակմամբ, Մեղրին Ղարաբաղի դիմաց։ Ամերիկյան դիվանագիտական այդ հեռագրերը բացահայտում են մանրամասներ, որոնք մինչ օրս երբեք չէին հրապարակվել։ Հրապարակումը ազդեցիկ լուսաբանում էր։ Հեղինե Բունյացյանը իր ձեռքի տակ հայտնված փաստաթղթերով մասնագիտական էթիկայի պահպանմամբ բացահայտել է Հայաստանի հանրային քաղաքական կյանքի ամենակնարկվող թեմաներից մեկը Ղարաբաղի շուրջ տեղի ունեցած բանակցությունների մի փուլը։ Մրցանակաբաշխությանը ներկայացված հրապարակումներից հենց այս մեկը հաղթող ճանաչվեց նաև, քանի որ մյուս նյութերից առանձնանում էր նաև իր արժեքով։ Իրանք ավելի մաքրասեր են, քիչ ավելի սենց հողին չեն գցում։ Հնարամիտները թաքցնում են աղբա այ այստեղ, ծառերի արանքում։ Իր ծննդյան օրն է այսօր, ով որ ուզում է շնորհավորել, թող մի պարկ, մի տոպրակ աղբ հավաքի, ինքը այդպիսի նվեր է սիրուն ընդունել, արդեն լսեցիք, եւ իր շուրջը մաքրի ու այդ նկարներն ուղարկի, որ ամեն մեկս մի քառակուսի մետր գոնե մաքրել է։ 2016 թվականին Ստեփանակերտում բացվեց Բարդակ փաբը։ Ունցապրինք։ Նաև Հասմիկը կատարել է մասշտաբային աշխատանք, մեկ հոդվածով կամ մեկ ռեպորտաժով չի սահմանափակվել, մի ամբողջ շարք է ներկայացրել։ Այդ իսկ պատճառով որոշեցինք ժյուրի անդամներով, որպեսզի Հասմիկի շնորհենք հատուկ մրցանակ։ Իմ բոլոր հերոսները տալիս են հարցի պատասխանը, որ մենք բոլորս փնտրում ենք 2020-ից այս կողմ, ինչպես ապրել այն ամենի հետ, ինչ մեզ հետ կատարվեց։ Նրանք կյանքը զրոյից սկսող արցախցիներ են եւ փորձում են իրենց բանաձևը տալ, ինչպես ապրենք, ոնց ապրենք։ Շնորհակալ եմ։ Իմ գործընկերների ռեպորտաժներին հետևեք ազատություն.am կայքում, սոցցանցերի մեր էջերում լրահոսը անընդհատ թարմացվում է, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս թողարկման թեմաները սրանք էին։ Հաջողություն։